Արգելի ծնողներ, ողջունում եմ բոլորիդ, զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետ Գնդապետ Վանյան։ Կուզեմ կիսվել ձեր հետ այն բոլոր միջոցառումներով, որոնք ռազմաբժշկական վարչությունը իրականացնում է համաճարակի շրջանակներում, զինված ուժեր հնարավոր կորոնավիրուսային վարակի ներթափանցման ուղղությամբ։ Մեր նորակոչիկները ժամանելով հավաքակայան ենթարկվում են ջերմաչափման, անձնում են արյուն իմունոֆերմենտային հետազոտության նպատակով, ինչը մեզ հնարավորություն է տալու արյան մեջ որոշել հակամարմինների քանակը։ Նրանք կարող են լինել ցածր, ինչը մեզ կհուշի, որ մեր նորակոչիկները որևիցե հիվանդություն չունեն, կարող է լինի շատ բարձր, ինչը մեզ նաև կարող է հուշել, որ իրանք արդեն ունեցել են այդ վարակը և առողջացած են։ Հետագայում զորակոչվելուց հետո նրանք անցնելու են կարանտինա սանիտարական սահմանափակում 14 օրով, որի ընթացքում բժշկական ծառայության մասնագետները ամենօրյա հսկողություն են սահմանելու իրաց նկատմամբ, և կարանտինից դուրս գալուց առաջ կրկնակի տեստավորում են անցնելու, և համադրելով առաջի և երկրորդ հետազոտությունների պատասխանները, մենք հստակ կարողանալու ենք բաց թողնել իրանց կարանտինից ամենօրյա ծառայություն իրականացնելու նպատակով։ Վստահեցնում եմ ձեզ բոլորիդ, որ բոլոր միջոցառումները, ինչպես նախկինում հսկողության տակ են եղել բժշկական ծառայության կողմից, այնպես էլ ներկայումը շարունակվելու են հակահամաճարակային միջոցառումների իրականացումը։ Հորդորում եմ ձեզ բոլորիդ լինել հանգիստ, վստահ եղեք, որ բժշկական ծառայությունը և զինված ուժերը իզորի են և վիճակի են կառավարել այս վարակը, և մինչ այսօր մենք որևիցե խնդիր չենք ունեցել։ Վստահ եմ, որ ծառայության մասնագետների կողմից իրականացվող միջոցառումների շրջանակում հետագայում էլ այդ վարակը մեր կողմից լինելու է կառավարելու։